Հետաքրքրված եք արևից ստացվող էներգիայով, ցանկանում եք տեղադրել արևային համակարգեր, SolarX-ի հմուտ մասնագետներն իրենց անվճար խորհրդատվությամբ կօգնեն ձեզ կատարել ճիշտ ընտրություն և նախահաշվարկ, մինչև 100% էլեկտրաէներգիայի ծախսերի խնայողություն։ Կայուն, հուսալի և մատչելի, կարող եք ձեր բերել վարկավորմամբ սկսած 0%-ից։ SolarX. Ժողովուրդ օրաթերթը գրում է, հոկտեմբերի 10-ին նախատեսված է Երևանի նոր ընտիր ավականու առաջին նիստը, որի ընթացքում պետք է ընտրվի Երևանի նոր քաղաքապետ, քանի որ որևէ ուժ չի ստացել 50+1 ձայն։ Նշենք, որ ըստ ընտրական օրենսգրքի, եթե որևէ կուսակցություն չի ստանում ավականու անդամների տեղերի 50%-ից ավելին, ապա քաղաքապետ ընտրվում է բաց քվեարկության միջոցով։ Այդ դեպքում ավականու լիազորությունները ստանձնելու պահից հետո երկշաբաթյա ժամկետում ավականին պետք է ընտրի քաղաքապետ։ Ըստ օրենքի, եթե առաջադրվել է մեկից ավելի տեկնացու, քաղաքապետը ընտրում այն տեկնացու, որը ստանում է ավականո անդամների ընդհանուր թվի ձայների մեծամասնությունը։ Եթե ավականին չկարողանա երկշաբաթյա ժամկետում համաձայնության գալ եւ չընտրի քաղաքապետ, ըստ ԿՀ նախագահի կառավարությունը երկշաբաթյա ժամկետը լրանալուց հետո պետք է ավականո արտահերտ ընտրություն նշանակի։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, համացանցում մեծ աղմուկ է բարձրացրել հայոց լեզվի 5-րդ դասարանի դասագրքի կազմը, նախկին դասագրքի կազմը փոխված է եւ Հայաստանի դրոշի փոխարեն ադրբեջանական դրոշի գույներով է պատկերված կազմը։ ԿԳՄՍ նախարարությունը շրջող խոսակցություններից հետո ներկայացրել է համապատասխան պարզաբանում, նշելով, որ դա ապատեղեկատվություն է։ Հանրակրթության նոր չափորոշիչի ներդրման պայմանավորված ստեղծվել է Մայրենի 5-րդ դասագիրքը, որը գործադրության մեջ է մտել 2023-24 ուսումնական տարվանից։ Նշված դասագիրքն արդեն տպագրվել և առաքվել է դպրոց դեր։ Միաժամանակ տեղեկացնենք, որ Մայրենի 5 նախկին դասագիրքը առաջին անգամ երաշխավորվել է 2006 թվականին, երկրորդ անգամ 2011 թվականին։ ՀՀ կրթության և գիտության նախարարության կողմից մինչև 2023 թվականը ըստ գործունեության ժամկետների պարբերաբար վերահրատարակվել է։ Նշված դասագրքի կազմը այլ գունային պատկերով երբևէ չի երաշխավորվել դպրոց դերում օգտագործելու համար։ Համացանցում շրջանառվող լուրերը, թե նախարարության կողմից երաշխավորվել է դասագիրք, որի կազմի վրա ադրբեջանական դրոշի գույներ են, ապա տեղեկատվությունը և աղերս չունի իրականության հետ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ազգային ժողովի մշտական հանձնաժողովները սկսել են նիստեր գումարել, հոկտեմբերի 3-ին գումարվելու է աշժել յագումար նիստերը և հանձնաժողովներում քննարկված նախագծերն արդեն քննարկվեն այնտեղ։ Աշժել նստաշրջանում թերևս բուրըն քննարկման է ենթարկվելու 1998 թվականի հուլիսի 17-ին ստորագրված միջազգային քերական դատարանի Հռոմի կանոնադրության վավերացնելու և կանոնադրության 12-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն միջազգային քերական դատարանի լիազորությունները հետադարձորեն ճանաչելու մասին հայտարարություններ ընդունելու վերաբերյալ հարցը։ ՀՊՏՀ ռեկտոր Դիանա Գալոյանը 2017-ին գողություն է կատարել ԱՄՆ-ում Նեյմա Մարկուս Հակուստի խանութից, տեղում բռնվել է, դատապարտվել է Լոս Անջելեսի դատարանում, գրում է հրապարակը։ Պատճի կրումը հետաձգելու որոշում է կայացվել, նշանակվել է 3 տարվա փորձաշրջան։ Ըստ այդ որոշման Դիանա Գալոյանը 2-րդ նստել է Լոս Անջելեսի բանտում, դատարանը արգելել է 100 յարդից կամ 90 մետրից ավել մոտենալ Նեյմա Մարկուս խանութներից որևէ մեկին, դատարանը պարտավորեցրել է 30 օր հարկադիր աշխատանք կատարել համանքի համար։ Դատարանը նաև պարտադրել է 1 տարի անց ներկայանալ փորձաշրջանի պահանջների կատարման ապացույցներով։ Դիանա Գալոյանը չի ներկայացել և դատարանի կողմից տրվել է ձերբակալման հրաման և հետախուզում։ Հրապարակ օրաթերթը գրում է, թե պետք ՔՊԱ-ական պատգամավորները խրողտ գրառումներով ու հայտարարություններով են հանդես գալիս Արցախում եւ Հայաստանում ստեղծված իրավիճակի վերաբերյալ եւ կատարվածը Բարթում, Ռուսաստան եւ 5-րդ Չարասյան վրա, սակայն մեր աղբյուրներն ասում են, որ սեպտեմբերի 10-ից սկսած նրանց մեծ մասը վախենում է փողոց դուրս գալ, անգամ իրենց սիրած ռեստորաններ, ժամանցի գողտրիկ վայրեր այցելելու համարձակություն չունեն։ Նրանք փակ սենյակներում նստած էկրանի մոտ հետևում են, թե դեպքերն ինչպես են զարգանում, երբ համոզվեն, որ արդեն անվտանգ է, դուրս կգան բներից ու բունկերներից։ Իրավունք թերթը գրում է, անդրադառնալով այս օրին Արցախում առկա իրավիճակի հետ կապված Թուրքիայում առաջացած մթնոլորտին, Ստամբուլում լույս տեսնող ԱԿՕՍ պարբերականի խմբագիր հրապարակախոս Բագրատ Էստուկյանը նման պատկեր նկարագրեց։ Թուրքիայում կան մտավորականներ, որոնք իրենց բողոքի ձայնն են բարձրացրել Արցախում բնակվող հայերի դեմ իրականացվող ադրբեջանական համատարած սպանդի դեմ։ Նրանք ստորագրավակ են սկսել ընդդեմ ադրբեջանի իշխանությունների։ Այդ մտավորականների թիվը քիչ չէ, մոտ 120 թուրք մտավորականներ են, որոնք ընդդիմանում են ադրբեջանի ոչ գործություններին։ Ավելին ասեմ, Ադրբեջանում էլ բողոքի մեծ ալիքներ են, ադրբեջանցիները բողոքում են, որ ամբողջ ֆինանսները ուղղվում են Լեռնային Ղարաբաղ, իսկ իրենք թանկության մեջ են։
Հրապարակ թերթը գրում է. Երեկվա հանրավակ հետաձգելու ազգային կոմիտեի որոշումը դժգոհությունների մեծ ալիք է բարձրացրել, ինչպես ընդդիմադիր շրջանակների մոտ, այնպես էլ պայքարող մարդկանց։ Հիշեցնենք, որ 19:00-ին Հանրապետության հրապարակում նախատեսված հանրավակից 2-3 ժամ առաջ կոմիտեն հանդես եկավ հանրավակ հետաձգելու մասին հայտարարությամբ։ Երեք մարդիկ դժգոհում էին, որ հանրավակի չեղարկման պատճառներն անհիմն են, պետք է հավաքվել և հենց հրապարակում որոշել ինչպես օգտել մեր հայրենակիցներին։ Կար կարծիք, որ այդպես էլ պետք է լիներ, քանի որ կոմիտեն չունի ասելիք, ելույթներն ու գործողությունները դեժավյու են առաջացնում։ Հրապարակ թերթը գրում է. Արցախում տեղի ունեցող իրադարձությունների և ներքաղաքական իրավիճակի սրման ֆոնին Փաշինյանի իշխանությունը չի դադարեցրել Երևանի քաղաքապետի պաշտոնն ամեն գնով զավթելու մտադրությունները։ ԿՊ-ում ակտիվ աշխատում են հատկապես հանրային ձայն կուսակցության ցուցակի վրա։ Իշխող ուժի գերխնդիրը քվորում ապահովելն է։ ԿՊ-ն և Հանրապետություն կուսակցությունը միասին ճանաչում են 33 ձայն, որ քվորում ապահովեն և Տիգրան Ավինյանին քաղաքապետ ընտրեն։ Նրանց 1 ձայնը պակասում և որոշել են այդ հարցը լուծել մարտհագողությամբ։ Եթե առաջին նիստին քվորում չլինի, երկրորդ Քորցից կարողանան Ավինյանին ընտրել քաղաքապետ։ Առաջին փուլում պահանջվող 33 ձայն ԿՊ-ն չունի, սակայն օրենքի համաձայն երկրորդ փուլում մասնակիցների պարզ մեծամասնության քվենել է բավարար։ Արդեն լուրեր կան, որ հանրային ձայնի կին ավականներից մեկը ճամբարափոխ է եղել և գոնե քվորումի հարցում կաջակցի ԿՊ-ին։ Հրապարակ թերթը գրում է. Ադրբեջանի հարձակման առաջին իսկ օրվանից տարբեր քաղաքական ուժի ներկայացուցիչներ շարքային քաղաքացիներ դիմել են ամենայն հայոց կաթողիկոսին, խնդրելով նրան ուղերձով հանդես գա միավորի հայերին առաջնորդի այս պայքարը։ Ոմանք Կոչ են անում այրաթորն հայտարարություն տարածել, եկեղեցիների զանգեր են չստել։ Մենք գրել էինք նաև, որ ազգային կոմիտեի կազմում պետք է ընդգրկվեր նաև եկեղեցու ներկայացուցիչ Բագրատ կամ Արշակ Սրբազանը, բայց դա պետք է որոշեր կաթողիկոսը, իսկ նա մինչև այս պահը որոշում չի կայացրել։ Մեր աղբյուրներն ասում են, որ վեհապարն իր հատուկ զգուշավորությամբ որոշել է սպասել, տեսնել, թե կշերքի նժարը որ կողմ է թեքվում, եթե փողոցի շարժումը ակտիվանա և նկատելի լինի, որ մոտ է հաջողությունը ինքն էլ կմիանա և իր ներկայացուցիչներն էլ պաշտոնապես կուղարկի, եթե ոչ, ապա այդպես տապ առած էլ կսպասի, որ իրավիճակը հանդարտվի։